Օրեր առաջ կայացավ Արամ Մելիքյանի հեղինակային «Սիրախաղ» նախագծի փակ դիտումը, որին ներկա էին նախագծի ստեղծագործական թիմը, գործընկերներն ու բազմաթիվ հայտնի հյուրեր։ Կարմիր գորգին Արամ Մելիքյանը ներկայացել է դստեր՝ Ստելլայի հետ։ Միջոցառումից հետո նա սոցիալական իր էջերում հրապարակել էր իրենց համատեղ լուսանկարն ու կից գրել. «Ես ու Կուկլես՝ «Սիրախաղ» նախագծի փակմանը»։ Այս ամենը գեղեցիկ կազմակերպված էր, ջերմ էր ու էմոցիոնալ, սակայն ուշադրությունից չի վրիպել մեկ կարևոր հանգամանք։ Նախագծի հեղինակ և պրոդյուսեր Արամ Մելիքյանի դուստրը՝ Էլիզ Մելիքյանը, միջոցառմանը չի մասնակցել։ Հրապարակված կադրերից պարզ դարձավ, որ Կարմիր գորգի արարողությանը մասնակցել են բազմաթիվ հայտնի դեմքեր, սակայն Էլիզը նրանց թվում չէր։ Միևնույն ժամանակ նա սոցիալական իր էջերում հրապարակումներ էր անում ընկերների հետ անցկացրած ժամանցից։ Այս հանգամանքը սոցիալական ցանցերում կրկին քննարկումների առիթ է դարձել ու խոսվում է նրանց լարված հարաբերությունների մասին։ Այժմ Star News-ը ձեզ ներկայացնում է աստղային այլ նորություններ։ Դերասաններ Խորեն Լևոնյանն ու կինը Էմմա Լևոնյանը նշում են ամուսնության առաջին տարեդարձը։ Էմման ընտանեկան նոր կադրեր է հրապարակել ու գրել. «Շնորհավոր մեր տարեդարձը։ Մեկ տարի։ Ամենագեղեցիկ, ամենաապահով ու ամենակարևոր տեղն այնտեղ է, որտեղ դու ես և որտեղ մեր ընտանիքն է։ Սիրում եմ քեզ»։ Ջերմ կադրերին կից գրել էր Էմմա Լևոնյանը։ Մեկ այլ ուրախալի իրադարձություն։ Տևական ժամանակ առաջ երգչուհի և դերասանուհի Դիանա Մխիթարյանն իր ինստագրամյան էջում հայտնեց, որ նշանադրվել է, այն էլ անակնկալ կերպով։ Արդեն օրերս Դիանան հայտնել է հարսանիքի օրը։ Ֆիքսեք այս ամսաթիվը՝ 23.10.2026։ Ահա այն օրը, երբ տեղի կունենա Դիանայի և նրա սիրելիի հարսանյաց արարողությունը։ Star News-ն առանձնացրել է այդ տեսանյութը, ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Դերասանուհի Անայիս Սարդարյանն էլ դստեր և ամուսնու հետ գնացել է Լոռի, որտեղ էլ վայելում է իր հանգստյան օրը։ Դերասանուհին պատմել է ընտանիքի և ամուսնու հայրական տան մասին։ Star News-ը ձեզ ներկայացնում է այդ տեսանյութը։ Մի քիչ տենում ես։ Հենա։ Դուրը դու եկա, որ հասել ենք։ Ի՞նչն ես սիրում Կիրովականում ամենաշատը։ Մամ, մի հատ բալիկ կա։ Հա։ Նայ, փողոցը մենակ ոնց է անցնում խելոք։ Ես էլ եմ տենց անցնում։ Դու մենակ փողոց ես անցնում։ Հա։ Լավ ջան։ Փողոց։ Հա։ Դու Կիրովականի ամենաշատը ի՞նչն ես սիրում, քույրիկ։ Մաքսիկին։ Մաքսիկին կարոտել ես։ Գնանք տենանք, հեսա գրկենք։ Հո, կյանք։ Բարև, բարև, կյանք, արի, արի, Մոքս, արի։ Արի տենամ, ո՞նց ես, ո՞նց ես։ Արի սիրեմ, սիրեմ, Մոքս, արի, արի սիրեմ։ Արի ձակ, արի, արի բարև։ Ուրախացել ա, խառնվել ա, զորքես տեսել ա, ուրախացել ա։ Բարև։ Մոքսիկ, Մոքսիկ։ Դե հələ դիր, գլուխը դիր ստե սիրեմ։ Դիր ստե սիրեմ, կյանք։ Ո՞ւր ես ուզում գնաս, ո՞ւր։ Ջղայնանում, հա, գագասը, որ դու վերև ես բարձանում, հա։ Մոքսիկն ա, լուս, թողել ա, լուս, նայ, եկել ա պաչի, նայ, լուս։ Լուս, նայ, արի պուպուշ անե։ Մոքսիկ։ Ես ու իմ սուպերը, պարտադիր, անբաժան ենք, որ ասում ա, ու մոռանամ, մոռանամ, սուպերս չեմ մոռանա։ Մենք հիմա որտեղ ենք, էս անտառն ա, էս մեր տունը, նու ամուսնուս հայրական տունն ա, էս մեր բաղ ու բաղջեն, ամեն ինչ ունենք, կարտոֆիլ, լոբի, Վարունգ։ Ու վարունգ, այո, հələ գնա։ Զորես սխտոր, ա։ Թե սող։ Հələ ինչ լավն ա լուս։ Արի դե լուս։ Սխտոր, չէ՞։ Սոխը մի քիչ ուրիշ ձև։ Սոխն ու բանը, սխտորինը մի քիչ սուր ա ավելի։ Կլուբնիկ ուզում ես։ Արի դե։ Հելենա լուս։ Մեր բաղջի ընտիր կլուբնիկ։ Տես լուս։ Այ լուս։ Ծախենք։ Ինչը ծախես։ Հա, զոր հոգյալ չեմ կանաչները տամուկի ուրախ։ ասում են, այ որը կարմիր է, այդ ոգի։ Ասենք, հա, հասկացանք, մենք գյուղի տուն չենք ունեցել։ Խոմ դեբիլ չեմ։ Այդ բումաժնիկը Սոֆիլիայինն ա, լուս։ Դե դու արդեն սեփականաշնորհել ես։ Ոյ, օմոնո, ոչ էլ սրանց, էլ սրանց սիրունությունը։ Եթե Մոնթեն իմանա, որ մենք եկել ենք իր անտառ, առանց իրա, մեզ չի ների։ Մոքսիկ, ոչ մի բան չասես Մոնթեին։ Լսեցիր։ Ձախ։ Էս։ Այսի տեսարանը։ Պոպուկի ծառի տակ։ Զոր, բայց որ Մոնթեն իմանա, նոր ասում ա վիդեոդ միացրա, ասեցի կապը լավը չի, չեմ կարա ճիշտ է։ Ասել եմ տանն ենք։ Չի ների մեզ։ Ժպտա, ժպտա։ Մեր տատուն դժվար ենք ժպտացնում, բայց որ ժպտում ա, սիրուն ա ժպտում։ Ասում ա, էս տան կռիշը որ կապում էինք, ես կանգնում էի ներքևը, չէ, տատ, պապը վերևը, վեդրոյով հող էիր ուղարկում էիր վերև, չէ՞։ Ուղարկում էի վերև, մեկ էլ այս Արուսը որ շատ լացեց, Հա։ Արուսին դրինք վեդրոյի մեջին, քաշեց տարավ։ Արուսը մեր հոգորն է, Հետո ամուսնուս նստած հոգորն է։ մտածում ենք, այ մարդ, բա որ այդ թոգը կտրվեր ու Արուսը ընկներ։ Մեր հալը ինչ Բարև։ Արուսը կա, ամեն ինչ նորմալ է։ Բարև, Արուս, ասա։ Հիմա նայում նախանձում ա մեզ տատ։ Հա, հիմա աստեղ, Արուս բալկոնչիկում նստած ենք։ Արի։ Աննա ջան, բարդ տեղ ա, դժվար կարան զգաս, բայց սրան բարդ տեղ կա, չկա, չկա։ Լոռեցում ասում ա, լոռիում բարդ է։ Արի, արի, քուրս, արի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մոքսիկ, սպասի, թո ներս գա նոր։ Քո համար տորթ եմ բերել։ Հեսա մի հատ գիտես ոնց կուլ կտա։ Ոնց ես կյանք, ուրախ եմ քեզ Կիրովականում տեսնել։ Բերեցինք ստեղ։ Արի, արի։ Արի վերև։ Գոմի շորերն ա։ Հələ ինձ նայ։ Ոնց հնա ճղենք, մղինք, ինչ ասես արինք։ Ապրես կյանքս, ասում եմ, մամ, շնորհավոր ծնունդդ։ Վաղնա, բայց ապրես։ Ջոգիր, ինձ թվաց տորթը հատուկ ջոգել այսօր, մենք տորթ չենք ունենա Ես կյանքում։ այդքան ֆայմով լոռեցի։ Խնդրեմ, Անահիս, հետևորդներիդ բարևի Լոռվա սարեր ձորերից։ Չկա սենց բան։ Բա, այ Հրաշք։ սենց։ Լուսե, Էն է բարև։ Լուսեն։ Լուսե, դու ինչ սիրուն ես նստած։ Ան հələ մի հատ տեսարան նայ, էլի։ Նայում եմ, նայում եմ, նայում եմ։ Մեր տան բալկոնի տեսարանը հիշու ես։ Կյանք, ես ոնց որ Վանաձորցի Էսի մեր տունն ա, մի հատ ցույց տու, էլի, որ մարդիկ հասկանան ոնց ա։ Ասենք, մենք էս տունը թողած գնացել Երևանում ենք ապրում։ Բա, խելքի ա գալիս, դարձի եմ բերում ըստեղ։ Չէ, դե ես միշտ եմ ասում, կյանք, եթե իմ երեխեքը դպրոց չգնան, ավարտեն հենց նու, то есть որ իմանամ իրանք իրանց ոտի ձեռի են։ Էս թորի եմ անել։ Ես հաստատ 100% եմ գալու։ Ամենայն անկեղծությամբ։ Մնաց Լոռին էլ չհանձնել։ Չէ, Լոռին բանը ասել էր լավ են նայելու։ Վրաստանի նախագահը։ Անահիս ասում ա, ուզունի տունը սարքի, ասում եմ մի 100,000 դոլար պետք ա, Լուսեն ասում ա, ես կտամ։ Տու Լուսե ջան, տու Էն ցավը բանը, հենա, խնդրեմ։ Ֆիքսենք էլի, որ դա թղթից ա, որ չիմանան մարդիկ, հիմա էլ Թրամփն ա ինձ վարձատրում։ Չէ, էլի Պուտինն ա, բայց այս անգամ ասել ա դոլարով տամ, որ չջոկեն ես եմ։